Հայաստանի, որովհետև պարզ է, որ Հայաստանի լինել թե չլինելու հարցն է, արդեն հասել են Սյունիք, Տավուշ, Գեղարքունիք եւ այլն, եւ ինչպես պարոն Բորիսի հետ մենք շատ հաճախ գիտեք, որ մենք ամեն շաբաթ ամփոփում ենք շաբաթը, քննարկում ենք, որ եւ իսկապես էլ ժամանակը, ինչպես ցույց տվեց Բորիս, որ հենց այնպես չէր այս համայնքապետերի ձեռփակալությունը, այսինքն իրենց գործողություններից էր էլի պարզել եւ մարդը տեսնում ենք, որ շատ ծրագրավորված ձեռքի տված Ալիևին հենց այն հանգամանքը, որ ինքը ուզեց աշխարհի առջև հնչեցնել իր բերանով գլխավոր շակալը թուրքերեն հնչեցրեց, այդ մեր հայկական գյուղերի անունները, ուղղակի այդ շակալին թույլ տան, դու չես կասկածում, չէ՞ Բորիս, որ ինքը վերջում ասելու է Երևան։ Նախ ես կուզեի արձագանքել նախորդ բանախոսի մի երկու պնդումներին Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքով, ես կարծում եմ, եթե անկեղծ խոսենք, այս տարածաշրջանում քրդերը ավելի շատ արժանի են անկախության, քան այսօր մենք, որտեղ մարդիկ արդեն շուրջ երևի 50 տարի կդառնա, զենքը ձեռքերին կռվում են Թուրքիայի դեմ, ընդ որում Սիրիայում այսօր իրանք ունենալով համեմատաբար ավելի թույլ ուժեր Հայաստանի բանակի հետ համեմատած, հրթիռային զորքեր չունեն, օդային, այսինքն ինքնաթիռներ չունեն, չէ, տանկեր չունեն, լավ հրանոթներ չունեն, բայց իրենք ավելի մեծ տարածք են իրենց վերահսկողության տակ պահում, քան այսօր մենք Հայաստանում, եւ երկրորդ 2017-ին, եթե չեմ սխալվում, Թուրքիան ուղիղ թուրքական բանակը, եթե Արցախում միջնորդավորված գեներալների տեսքով էր, ապա Սիրիայում քրդերի դեմ թուրքական բանակը ուղիղ կռվի մեջ մտավ եւ ցանկանում էր 30 կիլոմետրանոց բուֆերային զոնա ձևավորել, չկարողացավ, ընդ որում միայն Աֆրին քաղաքի վրա մի քանի ամիս ինքը կռիվ տվեց, որ կարողացավ այդ քաղաքը վերցնել քրդերի ձեռքից, այն ինչ մենք 40 օրում ամբողջ Արցախը հանձնեցինք։ Այնպես որ ես կարծում եմ, սա հիմա արդեն այդքան էլ ակտուալ համեմատություն չի, այո, հայ ժողովուրդը կռվել է անկախության համար, բայց դրանք եղել են քիչ, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, Վազգեն Սարգսյանը մարդկանց քշելով էր տանում։ Այդ լավորից չէր, չէ, ուղղի այդ եթեր մտել հանրայինով ու 500 հոգի մահապարտ էր ուզում։ Բարեբախտաբար նժդեհ ունեցի, բարեբախտաբար Վազգեն Հենց դրանով է պայմանավորված, որ պատերազմական այդ իրավիճակներում եղել են առաջնորդներ, որոնք կարողացել են հնարավոր եւ անհնարինը դնել, որպեսզի ինչ-որ բան ստացվի եւ ստացվել է։ Բայց ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասը չի էլ ուզում պայքարել իր իրավունքների համար, պարոն Քոչարյանը ասաց, որ թուրքերը որտեղ որ լինում են, կարծում են այդ իրենց հայրենիքն է, բայց եւ տեսեք հայերն էլ են այդպես կարծում կամ հայաստանցիներն էլ, բայց մի տարբերություն կա։ Թուրքերը որտեղ որ լինում են, կարծում են իրենց հայրենիքն է եւ այնտեղից չեն ուզում դուրս գալ, իսկ հայաստանցիների կամ հայերի հայրենիքը կարա, ասենք, չգիտեմ, Մոսկվայում է տեղափոխվի լրիվ ուրիշ քաղաք, այսինքն տեղափոխվող հայրենիք է, բան անշարժ չի, էլի։ Եվ դրա համար էլ այսօր դուք տեսեք Սյունիքում շատերը կան մարդիկ, որոնք ուրախանում են, որ մեղրու միջանցքը կլինի, իրենց ուրախության պատճառներն է, որ իրենք փախստականի կարգավիճակ կստանան ու կանան գնալ Եվրոպա շատ հանգիստ։ Այսինքն մենք այս տեսակի հետ էլ գործ ունենք։ Ընդհանուր ինչ որ դուք ասում եք, իհարկե հասկանալի է, որ ուղղությամբ է տանում այս ամեն ինչը։ Մենք մեր շաբաթվա ավարտի քննարկումների միշտ դրա մասին խոսում ենք։ Հաղորդման այս եթերի սկզբում ուզում եի հիշեցնել, ես առավոտվանից հետևում եմ ձեր եթերին եւ տեսնում եմ, որ դուք շատ տեղին գնահատականներ եք տալիս, բայց այսօրվանից այլևս տեղին գնահատականները քրեականացվել են, վիրավորանքն ու զրպարտությունը իշխանության ներկայացուցիչների նկատմամբ, ես կարծում դուք առնվազն մի 10 տարի ազատազրկվելու, այսպես իրականություն եք ասում։ 10 քիչ է, ցմա։ Այո, իրականություն։ Եթե ավելի բան է գնդակահարություն։ Մի 10 տարվա իրականություն եք ասում։ Արի գնդակահարության վրա կանգնեք։ Սա, տեսեք, սա ինչ է նշանակում։ Այսինքն պատերազմի ժամանակ։ Չէ, սա ինչ է, ես հիմա ավարտեմ խոսքս, ինչ է ստացում սա։ Այսինքն այս մարդիկ եկել են, ասում են ընկեր, մենք կարանք ձեր երկիրը հանձնենք։ Կարանք հազարավոր երեխեքի մատաղ անել։ Զոհեր չէին, իրենք մատաղ արվեցին, որպեսզի ինչ-որ մեկը դավաճան չպիտակավորվի իբրև թե։ Կարանք էս անենք, այն անենք, պայմանավորվենք թուրքերի տեսանենք, բայց դուք մեզ չեք կարող հայոյեք։ Պատկերացնում եք, այսինքն սրանից լավ օրինակ տեսեք։ Բորիս, որ հարցակցում է մեկի վրա, դա ի՞նչ է կոչվում։ Բորենի շական։ Սրանից լավ ապացույց, որ սրանք գնում են
Սրանք գնում են, բայց միջև հայրենիք հանձնելու պետք է լինի դիկտատուրա, պետք է փակվեն բոլոր խոսող բերանները, պետք է մարդիկ վախենան խոսել, այսինքն վախի մթնոլորտ է ստեղծում։ Տեսեք, ինչ է, դուք, ես, մենք խոսենք, բայց շատ մարդիկ կվախենան քրեական պատասխանատվությունից չեն խոսի։ Մարդիկ ճշմարտությունը չեն ասի, պատերազմի մասին ճշմարտությունը չեն ասի եւ մի հատ իրավիճակ կստեղծի, որ գուցե մի քանի հոգու խոսողների նկատմամբ էլ ֆիզիկական հաշվառդար կտեսնեն, այսինքն կդառնա լրիվ։ Հիշում ես պատերազմի ժամանակ, երբ որ ասում էի պետք չի հանձնել, եթե բոլորս խոսենք, բոլորս չընդունենք, որտեղ ես զանգահարում եմ այնտեղ ասում են հադրութը չկա, այստեղ այդ պատերազմի ժամանակ, այսինքն դժվար է process-ը գնահատել այն ժամանակ, երբ որ դու process-ի մեջ ես։ Դու առնվազն կողքից կարող ես օբյեկտիվ գնահատել։ Այո, ժամանակը ցույց տվեց, որ ձեր գնահատականը օբյեկտիվ էր, բայց կարող էր նաև օբյեկտիվ չլինել։ Եթե դուք process-ի մեջ եք։ Բոլորը կռվում էին ասում։ Չէ, ավարտեմ։ Այսինքն մենք բոլորս ցանկանում ենք, որ հնարավորինս օգուտ տանք պետությանը պատերազմի օրերին։ Ես ինքս կապվել եմ իշխանության ներկայացուցիչներից, ասել եմ ինչով կարող եմ ես օգնել։ Ես ինքս նաև ԱԳՆ-ի հետ կապ պահելով, պետական մարմինների հետ կապ պահելով 5-6 առաջատար քրդական հեռուստաընկերությունների եթերում հնչեցրել եմ հայկական տեսակետը։ Ճշտել եմ, այսինքն ես ոչ թե այսպես ինքնագլուխ խոսեմ, ասել եմ ԱԳՆ ջան, պետություն ջան, չգիտեմ, ՊՕԱԿ ջան, ինչա պետք խոսել։ Մենք այսօր այդ բանը չենք անի, չէ՞, այս սրանց համար։ Ինչի համար, որտեղ այն ժամանակ պետությունը ռեալ պատերազմի մեջ էր եւ ամեն մեկը ցանկանում էր ինչ-որ մի բան անել, անկախ տնից ովքեր են իշխանությունները։ Հասկանու՞մ, որտեղ մենք միջև պատերազմել ենք, չէ՞, սրանց դեմ պայքարել։ Բայց անկախ տնից ովքեր են իշխանությունները, մեզ համար հիմա ինչ դասենք։ Մեզ համար կարևոր էր, որ պետությունը այդ պահին հաղթի։ 10 օր հետո արդեն պարզ էր, թե իր դավաճանական պլանը է։ Հիմա տեսեք, հիմա ինչ դասեր քաղեցին։ Նախ դասեր քաղեցինք, որ հասկացանք, որ այս պահին մենք չունենք, ինչպես դուք եք ասում, Գարեգին Նժդե, Վազգեն Սարգսյան, մարդ, ով իր վրա կվերցնի մի հատ մեծ պատասխանատվության բեռ եւ կհամախմբի մարդկանց կտրուկ գործողությունների գնալու, հասկանում եք, որովհետեւ հիմա մարդիկ ասում են սահմանադրական ճանապարհով, չգիտեմ, ֆլան ֆստան, բայց ժողովուրդ չի կարելի հակասահմանադրական իշխանության հետ խոսել սահմանադրական ճանապարհի լեզու։ Երկրորդը, տեսեք, ընդհանրապես սահմանադրությամբ արգելվում է, չէ՞, մարդ սպանել, օրենքներով, արգելվում է մարդ սպանել, բայց պատերազմի ժամանակ մենք մարդ սպանելը դա թշնամուն սպանելը դա ես սպանության կոչ չեմ անում, ուզում ասել տարբեր իրավիճակներում տարբեր կերպ կարելի է վարվել։ Հիմա եթե այս մարդիկ թքած ունեն սահմանադրության վրա, չգիտեմ, ընդդիմադիր պատգամավորներին այնտեղ ծեծում են, գուցե ուղղակի պետք է փողոց դուրս գալ ժողովուրդ։ Մարդկանց դուրս հանել փողոց, ասել ժողովուրդ, այսպես չի լինի։ Եվ փորձել մոբիլիզացնել ուժերը, այո, առանց բռնության, առանց արունայողության, որովհետև այն քաղաքացիներին, որոնք մենք հաճախ պիտակավորում ենք, դուք էլ քիչ առաջ ասացիք, ես իրենց թշնամի չեմ ընկալում։ Անկեղծորեն իմ համար թշնամի են մարդիկ, որոնք իրենց անձնական շահերից ելնելով իշխանական լծակները օգտագործում են իշահ իրենց, բայց իմ համար թշնամի չեն են մարդիկ, որոնք օգտագործվում են իրենց վատ կրթության պատճառով, իրենց չիմացության պատճառով, իրենց հիվանդությունների պատճառով։ Այդ մարդիկ նաև ունեն մեր աջակցության կարիքը ինչ տեսքով, որ իրենք եւս ազատագրվեն։ Դրա համար չի կարելի բռնության կոչ անել որևէ քաղաքացու նկատմամբ, իրենք բոլորը մեր քաղաքացիներն են։ Եթե դուք ուզում եք տուն կառուցել, չէ, կա, չգիտեմ, 1000 հատ սրբատաշ քար եւ կա մի 1000 հատ էլ կիսատ քար, կիսամշակված, չէ, բայց ձեզ պետք է 2000 քար, որ տուն կառուցեք։ Ուրեմն դուք այն 1000 քարն էլ, որը լավ մշակված չի, պետք է մշակեք, որպեսզի տունը կառուցվի։ Հիմա պետությունը տուն է, պետությունը պետք է կառուցի։ Դրա համար առաջնահերթը մարդկային ռեսուրսներն են։ Այդ մարդիկ այսօր այս երկրի տնտեսությունն են, այս երկրի աշխատող օրգանիզմն են, անկախ նրանից, թե իրանք ինչքանով են վարակված նիկոլիզմով, ինչքանով են այսօր մի քաղաքացի մոտեցավ ինձ ճանապարհին, ասում է, ես ձեր հաղորդումները նայում եմ, ձեզ Սերժ Սարգսյանն է հրահանգում այդպես խոսել, ասում, ինձ ոչ մեկ չի հրահանգում, ասում, բայց ես նաև ճիշտ եմ խոսում, ինչ խնդիր կա, ասում, ախր ո՞նց կարելի է պաշտպանել Սերժ Սարգսյանին, ասում, ես Սերժ Սարգսյանին չեմ պաշտպանել, բայց ճշմարտությունը ասել եմ իր մասին։ Որ մարդը հայրենիքի համար բավական մեծ ներդրում ունի, այն ինչ որ մենք չենք ունեցել, ասենք, մեր այս տարիքում։
ասում են բախր բան երեխաներ, ասում ինչ երեխաներ, դե ասում են որ ինքն ու կինը գողացան ծախեցին, ասի խնդրում եմ այդ հիմարությունները մի կրկնեք այստեղ, արգելի քաղաքացի։ Իմ համար ինքը պարզ է, այդ մարդը հիվանդ է հասկանում եք, այդ մարդը մեղավոր չի որ այդ օրեն հասցրել։ Հիմա պատկերացրեք որևէ մեկը, այսինքն մի հատ թուրքի գործական գա ջրամբարներից մեկում թույն լցնի, այսինքն որևէ բացիլ լցնի, այդ մարդիկ հիվանդ են, ասենք բորոտությամբ, բորոտ են, այդ հիվանդությամբ տառապեն։ Հիմա այդ մարդիկ մեղավոր են։ Հիմա ինչ որ մեկը եկել է մեր քաղաքական ջրամբարում բացիլ է լցրել, չգիտեմ 10-20 տարի առաջ։ Այդ բացիլը տարածվել է մարդկանց մեջ։ Մարդիկ հիվանդացել են, այդ մարդիկ մեղավոր չեն։ Այո, մենք հաճախ պիտակավորում ենք իրենց, կամ չգիտեմ, փորձում ենք ցավ պատճառել իրենց, որ իրանք այդ շոկի բան կա, չէ՞, մարդը եթե գիտակցության չի գալի, էլեկտրաշոկերով իրան փորձում են արթնացնել, չէ՞։ Ինչի համար, որովհետև այդ ցավը հաճախ մարդուն պատճառված ցավը ստիպում է, որ ինքը այսպես հետ գա։ Իր օրգանիզմը սկսի աշխատել, սիրտը սկսի աշխատել, ուղեղը սկսի աշխատել։ Այդ նպատակով է, այդ հաճախ այդ թեկուզ խիստ գնահատականներ է տրվում, բայց այդ խիստ գնահատականները չի տրվում, որ իրանք պետք է այստեղ չապրեն կամ ոչնչացնեն։ Ոչ, իրենք մեր քաղաքացիներն են, իրենք հիվանդացած, ախտով տառապող քաղաքացիներ են, որոնք պետք է բուժվեն անպայման եւ իրենց տեղ ունեն այս Հայաստանում։ Իրենք այս Հայաստանի քարերից մեկն են։ Չի կարող Հայաստանը կառուցվել առանց այդ քարի։ Այնացել մեր թիվը այդքան մեծ չի։ Դրա համար ես կարծում եմ քաղաքացիներին պետք է այո փորձել նաև այս ձեր նախաձեռնությունը ամենայն անկեղծությամբ ես ողջունում եմ, որովհետև այսօր երբ որ բոլոր քաղաքական ուժերը գրեթե պասիվացած են, էլի բեռը մնացել մեդիայի վրա, այն էլ ոչ բոլորի վրա, մի քանի լրատվամիջոցներ իրենց վրա մեծ բեռ են վերցրել, քննարկումների օրակարգ ստեղծել եւ ահա այսօր դուք կարծեմ 8 ժամ շարունակելու եք այս թեմայից խոսել տարբեր բանախոսների շուրջ, բանախոսների հետ։ Եվ սա այո, սա օգնելու է։ Մենք այս քննարկումներ պետք է տանենք մարդկանց ընտանիքներ։ Հաջողում է Նիկոլին այսօր իրականացնել Սյունիքի հանձնման պլանը եւ ինչ ձեր կարծիքով ինչ մեթոդով, ինչ մեխանիզմով է այդ ամեն ինչը իրականացնում։ Գիտեք, ես չեմ տեսել պլան, որով նախատեսված է որ Սյունիքը հանձնվի, բայց այն ինչ որ այսօր արվում է շատ նման է պլանի, որով պետք է հանձնվի որևէ տարածք պետության կողմից։ Այս պահին այն ինչ որ Փաշինյանը անում է, այն ինչ որ իր ծրագրերում կա, կարծում եմ բավական հաջող ստացվում է։ Ինչի համար, որովհետև ընդդիմությունը չի մոբիլիզացնում իր ռեսուրսները, ի տարբերություն ընդդիմության իշխանությունը համախմբված է, ցավոք սրտի, համախմբված է նաև իրենց կաշիները փրկելու, այսպես վտանգից ելնելով, իրենք հասկանում են, որ իրենք բոլորն են վտանգված, որովհետև այն ինչ որ իրենք արել են ընդհանրապես այս աշխարհում չի ներվում, եւ սա ցույց է տալիս, որ իշխանությունները այո համախմբված են եւ այդ համախմբվածության պատճառն այն է, որ իրենք վտանգ են զգում իրենց նկատմամբ։ Եվ հաջորդը, երբ որ նայում ենք ընդդիմությունը համախմբված չի, ինչու, որովհետեւ ընդդիմադիրները պատկերացնում են, թե ահա ինչպիսի պաշտոնների բաժանում պետք է լինի, երբ որ իրենք գան իշխանության։ Իսկ դա արդեն աննորմալ է, դա արդեն բերում է պարակվածության, ես անկեղծությամբ անուն չեմ տա, բայց մի քաղաքական շրջանակի միջոցառման էի մասնակցում, դա կարծեմ պատերազմից հետո էր եւ իրենք դեռ ընտրությունների մասին խոսք չար, Փաշինյանի հերացման մասին խոսք չար, այդ մարդիկ իրար միջև պաշտոն էին բաժանում, ամեն մեկը պատկերացնում էր թե ինքը ինչպիսի պաշտոն է զբաղեցնելու իշխանափոխությունից հետո եւ ինչպես լինում է նման դեպքերում իշխանափոխություն չեղավ, որովհետեւ մարդիկ ոչ թե համախմբված էին կոնկրետ խնդիր լուծելու, այլ ամեն մեկը փորձում էր այդ խնդիր լուծելու ընթացքում իր բաժինը ավելի մեծ լինի եւ ստացվեց այնպես, ինչպես որ ստացվեց։ Իշխանությունները համախմբված էին, ելնելով, ինչպես արդեն նշեցի, իրենց ֆիզիկական գոյության վտանգից, ընդդիմությունը հարբած էր հնարավոր իշխանության գալու դեպքում հնարավոր պաշտոնների ձեռքբերմամբ։ Սա կարծում եմ պետք է ընդդիմությունը ընտրություններից հետո հատկապես վերլուծեր, հասկանար եւ փորձեր նաև ինքն իր մեջ այսպես վերաձևումների գնալ, հասկանալ թե ինչ է այստեղ սխալվեց, ինչու սա այսպես ստացվեց եւ նոր այսպես լիցքով հանդես գալ եւ նոր լիցքով խոսեր ժողովրդի հետ։ Հիմա կարծում ճիշտը դրա ժամանակն է, որ պետք է ընդդիմադիրները փորձեն
այսպես նոր կազմել չասեմ, բայց նոր ձևով հանդես գալ, հասկանալով ինչ խնդիրներ կան, հասկանալով ինչ մարտահրավերներ կան։ Այնպես որ այս ամեն ինչը հաշկառով, եթե այսպես շարունակվի այնպես ինչպես գնում է այս պահին, ապա այո, Փաշինյանը կարողանում է իր առաջ դրած խնդիրը կատարել։ Մյուս կողմից պետք է նկատել, որ Փաշինյանը ունի ֆինանսատնտեսական ռեսուրսներ, պետության ռեսուրսները, որոնք նա կարող է ծառայեցնել իր անձնական քաղաքական նպատակների համար։ Դուք գիտեք, որ Եվրոպան էլ պատրաստում է 2.6 միլիարդ գումար տալ։ Սրանք գումարած պետական պարտքն է օր-օրի մեծանում, այսինքն Փաշինյանը ունի միլիարդավոր դոլարներ իր առաջ դրված խնդիրները լուծելու, այսինքն չգիտեմ քաղաքական գործիչներին, ինստիտուտներ կաշառելու, մեդիաներ պահելու, չէ, իսկ ընդդիմությունը ինչ է անում։ Ես սա պետք է առաջին անգամ անկեղծ խոսեմ։ Ընդդիմությունը օրինակ չի կարողանում լավ մասնագետներ կան ընդդիմադիր դաշտում, որոնք այո, այս իշխանությունները պետք է գործազուրկ դարձնեին, պետք է տնտեսապես ճնշեին այդ մարդկանց, ընդդիմությունը չի կարող այդ մարդկանց պահի, որովհետեւ այդ մարդիկ երկրից դուրս չգան, հասկանում եք։ Սա կարևոր խնդիր է, որի մասին պետք է խոսել։ Ինչու ընդդիմադիրները իհարկե ունեն ֆինանսական հնարավորություններ, այն ուժերը, որոնք այսօր կան, բայց այդ ուժերը չեն ուզում այդ իրենց հնարավորություններից անել այնպես, որովհետև այո, մարդը կարող է լինել հայրենասեր, մարդը սրտացավ է, բայց ինքը չի կարող օրինակ նայել, թե իր մի քանի երեխաները ոնց են սոված մնում, որովհետև այս պետության մեջ ինքը չի կարողանում աշխատանք գտնել, լավ մասնագետ է։ Շատ պետություններ գերազեն այդպիսի մասնագետներ պետական ինստիտուտներում ունենան։ Այս իշխանությունը իրենց օտարում է այդ մարդկանց, այդ մարդիկ մյուս կողմից էլ այս իշխանությանը չեն գնա որևէ համագործակցության։ Մյուս կողմից էլ ընդդիմությունը չի փորձում ընդդիմադիր այդ ֆինանսական կենտրոնները առնվազն գործարար շրջանակները չեն փորձում այս մարդկանց ապահովել որոշակի միջոցներով, որպեսզի ընդդիմադիր ռեսուրսները չպակասեն։ Մտավոր ռեսուրսի մասին է խոսքը։ Այո, մտավոր ռեսուրսի մասին է խոսքը։ Դրա համար եթե այսպես գնա, այո, մարդիկ հայրենասեր լինելով էլ մի մասը այդ մտավոր ռեսուրսի ընդդիմության մտավոր ռեսուրսի մի մասը կարտագաղթի, մի մասը, չգիտեմ, ճնշումների կենթարկվի Հայաստանում եւ Փաշինյանը կարողանա այդ process-ը միջև վերջ տանել։ Նիկոլ Պոմեշի Պուտին Էրդողան չհասցրեցի սանել, ինչու է Սյունիքը այդպես իներտ ու պասիվ սյունեցիները ինչու է դարձել, որովհետև իսկապես կտրել են, հա, հիմնական պայքարի դիմադրության, այսպես ասած, գլուխները, դրանով է պայմանավորված, թե այս 10 տարին այդ խաղաղության բան կոչ ասելով, ինչու ոչ նաև 3 տարի խաղաղություն ասելով, բայց նաև սյունեցին ինչքան էլ բան լինեն տեսա, չէ, ինչ տեղի ունեցավ։ Տեսեք, ինչքան էլ մենք ասենք սյունեցին, չգիտեմ, այս արցախցին, գյումրեցին, ժողովրդին առաջնորդներ են պետք։ Ինստիտուցիոնալ մոտեցում է պետք։ Ընդդիմությունը պետք է ունենա ինստիտուտներ, որոնք ժողովրդին կմոբիլիզացնեն։ Այսինքն հիմա եկեք գնանք Սյունիք, էլի։ Տեսնենք քանի ընդդիմադիր գործիչ падգամավոր է Սյունիքի գյուղերում ման գալիս, ժողովրդի հետ շփվում, փորձում հասկանալ։ Հայաստան դաշինքից 3 մի ինչ-որ խումբեր գնացի այդտեղ էր Զավիկ Պոստանջյանը, այնտեղ էր Հայաստան դաշինքից միջև էլ տավուշում էին, բայց ամեն օր չէ, ամենօրյա աշխատանքով, այսինքն տեղում ընդդիմադիր ինստիտուցիոնալ կառույցներ կան, ինստիտուտներ կան, չկան։ Ես չեմ լսել ամեն դեպքում։ Այսինքն պետք է ժողովրդի հետ մշտապես աշխատանք տարվի։ Այդ արևմտյան ֆոնդերը ո՞նց են աշխատում։ Ամեն մի ռեգիոնում, չէ, հիմա էլ են աշխատում, ինչ են անում։ Ամեն ռեգիոնում կան գործակալական ցանցի սպասարկումներ, որոնք հավաքում են, ինչ են անում։ Հավաքում են ամենաակտիվ երիտասարդներին, երիտասարդությունն է մի շարժիչ ուժերն։ Նկատեցիք, որ երիտասարդությունը այս ամեն ինչին ինչքան անիմաստ է, բայց ի պատիվ, ի փառքա իրենց այդ որ գնացին միանգամից, հա, շատ-շատերին գիտեմ, որ միանգամից գնացին Արցախ ճակատ գնացին, բայց ընդհանուր առմամբ դու գիտես, որ բոլոր շարժումները դեռ 65 թվականին, երբ որ հուշարձանն էին դնում Եղեռնի միշտ շարժումը, որ սկսեց, այդ ամենը որտեղից ծնվեց, համալսարանից։ Չէ, համալսարանից այսպես դուրս եկա, համալսարանականներ եղան։ Ասում են, որովհետև ոչինչ տեղի չի ունեցել, ամեն ինչ իր տեղում է, բայց ընդդիմությունը կամ խմբերը, քաղաքական խմբերը, որոնք Հայաստանի շահերից են ելնում, իրենք ժամանակակից գործիքներից չեն օգտվում։ Դուք հիշում եք 2018-ին այդ գործակալների ցանցը համալսարանի ինչքան ուսանողներ կարողացավ մոբիլիզացնել,
որովհետև իրենք ժամանակակից գործիքներ են օգտագործում։ Հիմա տեսեք ինչ Տիգրան Քոչարյանն էր, ես ուզում եմ սա անպայման մեջ վերել, երբ որ ժամանակին սոցցանցերի մեծ դերերի մասին խոսում էի, դա անտեսվեց եւ մի քանի ամիս առաջ ինքը խոսում էր TikTok-ի մասին, թե վաղը ինչ է դառնալու, հա, դա Ռուսաստանի համար, ես վստահ եմ նաեւ մեզ համար։ Մենք հիմա դրա մասին ոչ խոսում ենք, ոչ անդրադառնում ենք։ Դուք եթե մտնեք TikTok, դուք կտեսնեք երիտասարդությունը այնտեղ է։ Այո, ասում են 12 տարեկանից է որում 11, 12 տարեկանից, այսինքն իրենք ապագա իրենց ընտրողները ճիշտ նկատել էր պարոն Քոչարյան, իրենց ընտրողները տեսեք Տիկին Թովմասյան, դա նաև կարծեմ ինչ որ քաղաքական մոտեցմամբ է այդ սոցիալական ցանցերը գեներացում, ստեղծվում, ինչ որ մտքեր են։ Եթե մտնեք TikTok, դուք կտեսնեք այդ երիտասարդ այնտեղ մտնող եւ մնացող երիտասարդության հիմնական թեման է փողը, սեքսը, փողը, սեքսը, լավ կյանքը, խմելը, ուտելը։ Քաղաքական ոչ մի բան չկա։ Հայրենիք չկա, այսպես ասենք։ Չկա, որովհետև կարելի է ամեն ինչ էլ անել, բայց ինչի չկա, որովհետև մեր ընդդիմադիր ուժերը ցավոք սրտի մտածում են, որ կարող են ընտրություններից 1 ամիս առաջ քնից արթնանալ, ինչ որ մեդիաներ բացել շատ արագ ու հոպ հաջողությունը կլինի, բայց այդպես չի լինում, հասկանում եք, չի լինում այդպես, որ դուք տեսել եք ջրի ավիրող էֆեկտը, երբ որ ինքը անընդհատ միտեղ կաթում է, կաթոցի ավիրող էֆեկտը, ինքը ծակում է, քարը, բետոնը, չգիտեմ, ամենաամուր կարծր այդ զանգվածը կծակի, ինչու, որովհետև ինքը անընդհատ է։ Հիմա մենք եկեք նայենք, արևմտյան ֆոնդերից ֆինանսավորվող կառույցները անընդհատ են աշխատում։ Հասկանում եք, անընդհատ իրենք մեդիա դեմքեր են ստեղծում, երիտասարդությանը հետաքրքիր հավաքույթներ են կազմակերպում, չէ՞, եւ ամեն բան անում են այնպես, որ իրենց մոտ հետաքրքիր լինի։ Իսկ երիտասարդությանը հետաքրքիր է մոլորեցնել, հեշտ է մոլորեցնել հետաքրքիր բաներով։ Ինչ որ ժամանց են կազմակերպում, կներեք, էլի ընդդիմության կազմակերպած երիտասարդական հավաքներ եմ նայում, շատ նմանա կոմունիստական կուսակցության կազմակերպած հավաքներին։ Մոտեցումն այնպեսին չի, որ երիտասարդությանը հետաքրքիր լինի։ Այո, դուք տեսաք 2018-ին, որ համալսարանականները նույնքան ակտիվ են, որքան ասենք ենթադրենք 88-ի շարժմանը։ Ինչու, որովհետև 88-ին մինչև 88-ը այդ երիտասարդությունը աշխատելու ձև գիտեր, իրանք մոտեցումներ, քննարկումները այն ժամանակվա համահունչ էին, 2018-ին էլ արևմտյան այդ ֆոնդերից սնվող կառույցները այդ օրվա երիտասարդությանը համահունչ աշխատանք էին տանում։ Հիմա նույն ընդդիմությունը այդպես չի աշխատում։ Եվ պարզ է, որ ընդդիմության կողքը երիտասարդություն չի լինի։ Հասկանում եք, Հայաստանում քանի հասարակական կազմակերպություն է գործում։ Ամեն հասարակական կազմակերպությունը արևմտյան որևէ ֆոնդով 3, 4, գուցե 10, 20 երիտասարդ է, չէ՞, իր մոտ պահում աշխատանքի։ Ընդ որում այդ գումարները կշարունակի։ Չէ, պահում է իր մոտ աշխատանքի, չէ։ Չէ, պահում է իր մոտ աշխատանքի, չէ, կապում է իրեն, այսինքն իսկ ասեք քանի ֆոնդ է գործում, այսինքն քանի ֆոնդ է Հայաստանում գործում կամ քանի հասարակական կազմակերպություն է գործում, որոնք ֆինանսավորվում են հայկական ծագում ունեցող գումարներով։ Հիմա բայց մյուս կողմից մենք ասում ենք այսպես, շատ լավ է հասկացա, որ ի սկզբանե ինքը օլիգարխների հետ գործ ունեցավ կամ նախկին գործարանների հետ, մի մասին միանգամից իրերը դարձան, Սամվել Ալեքսանյանը, դե չնայած Սամվել Ալեքսանյանն ասաց, հիշում ես, ամեն անգամ հիշում, որ միացնելուն հիշում եք, չէ՞, Բորիս, որ ասում է, այնպեսի գումար ուզեցին կամ Գագիկ Խաչատրյան այնպեսի գումար ուզեցին։ Իշխանությունը առանց կապիտալ կարող երկար ձգել։ Եթե իշխանությունը ունենալու է տնտեսության վերաբաշխում, պարզը, չտեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության կամ ցանկացած մեկը եկավ իշխանության, ինքը պետք է փորձի իր իշխանության շուրջ հավաքել ֆինանսական կենտրոններին, ֆինանսական ռեսուրս տիրապետող մարդկանց, որովհետև պատկերացնում եք, ասենք, կամ էլ ձևավորի ֆինանսական ձևավորում է, հիմա ասենք դուք ինչ գիտեք Ալես Սիմոնյանն արդեն ինչքան կարողություն ունի։ Սկզբնական փուլում միշտ այդպես է, տեսեք, սկզբնական փուլում պարզ է, որ իրանք չեն կարող, ասենք 10 օրում ձևավորել իրանք ֆինանսական էլիտան։ Իրանք նախին էլիտայից վերցնում են ենթակաների, հետո սկսում են քիչ-քիչ վերաբաշխում անել ֆինանսական տնտեսական միջոցների եւ իրենց օլիգարխներն են ստեղծում։ Այո, Ալես Սիմոնյան դուք ասում եք ինչքան, ես ասում իրենք իր եղբոր տնօրինության տակ գտնվող երկու ընկերություններից մեկը 600 քանի միլիոն դրամ գումար է ստացել պետությունից պետական պատվեր կատարելու համար, տենդեր է շահել։ Այո, իրենք անում են, իրենք գնում են այդ ուղղությամբ, իրենք ֆինանսական միջոցներ են կուտակում եւ ցանկացած իշխանություն գնում է այդ ճանապարհով։ Փաշինյանը նորություն չի։ Գայարան երկրի պետության պարտքն են բարձր, դրա մասին է խոսում, գիշեր ինչ է գորգորում, հա,
գլխավոր բանը շակալի երկրի։ Տեսեք, լավ են անում։ Քանի կարողանում են, լավ են անում։ Մենք ինչ ենք առաջարկում դրա փոխարեն։ Մենք նաև բացենք աչքեր են մարդկանց, Մենք որպես այլ ովքեր հավատում են իրենց, ովքեր ասում են նրանք ազնիվ են, ովքեր ասում են Հիմա Փաշինյանի, տեսեք, Փաշինյանին ընտրող ամեն մարդ, Փաշինյանի ընտրող ամեն մարդ պետք է իմանա, եթե ինքը այս իշխանության օրոք պետական պարտքի այսքան մեծացել է, ստացվում է, որ Հայաստանի ամեն քաղաքացի կարծեմ մոտ $3200 պարտք ունի, այսինքն մարդը, որ ունի 4 հոգանոց ընտանիք, $12000 պարտք ունի, որը պետք է փակի։ Այդ պարտքը ծառայում է այս իշխանություններին, պարգևավճարների, լավ հաճելի ժամանակի, թանկ մեքենաների, թանկ ուղևորությունների վրա։ Այո, լավ են անում, քանի կարողանում են, լավ են անում։ Ինչ եք առաջարկում։ Չանեն իրենք, եկել են պետքա վայելեն, չէ՞ կյանքը։ Այլ բան է, որ մենք այլ ընտրանք պետք է առաջարկենք, որը հանրությանը պետք է ավելի շատ դուր գա, քան իրենց առաջարկածը։ Բացեք նաև մարդկանց աչքերը։ Եկել է խաղաղություն բերելու, խնդրեմ, բացեք մարդկանց աչքերը։ Ինչ խաղաղություն է բերել Նիկոլը, ինչ խաղաղություն էր խոստանում, ինչ խաղաղություն ունեցանք եւ հիմա էլ ինքը ասում է, բացում ենք բոլոր ճանապարհները եւ ստանում ենք հարստություն ու խաղաղություն։ Խնդրեմ, այն մարդկանց, ովքեր որ այդպես մտածում են։ Երբ փողոցային մոտ իրավիճակ պատկերացնենք, մի մարդ, այսպես լավ ֆիզիկապես պատրաստված, ինչ որ մեկին քացու տակա գցել տշում է ուղակի։ Հայրն անիծում է։ Այդ ծեծվողը կարա այդ բան խոսա համերաշխությունից այն ծեծողի հետ։ Ծեծվողը կարա խոսա։ Ծեծվողը մաքսիմում կարա սպասի, երբ այդ տղեն կհոգնի իր գլուխը լղկելուց, ասենք, եւ հետո գուցե ինքը խաղաղություն առաջարկի։ Հիմա մեզ ծեծել են որպես պետություն։ Հասկանում եք։ Մի քանի մարդեր Եվ մենք չենք խաղաղության օրակարգ թելադրողը, մենք չենք այն սուբյեկտը, որ խաղաղությունից պետք է խոսա, որովհետև մենք պարտվել ենք այս պատերազմում, Ադրբեջանը երբ կուզի այն ժամանակ էլ խաղաղություն կլինի։ Նույնն էլ այդ փողոցում ծեծողը երբ կհոգնի, էլ իմաստ չի ծեծելու կամ դիակ կդառնա ծեծվողը, էլ չի ծեծի։ Ծեծվողը չի կարող որոշել, թե իրան ինչքան ծեծեն։ Կամ այո, կարող է որոշել, օրինակ ստորացումներ վերցնի, չգիտեմ, ոտքը պատճի, ինգնի ոտքերը, չէ, խոնարհվի, կոշիկները լպստի ծեծողի, եւ այո, գուցե այդ հանգամանքից ծեծող ասել, ստորնով է, արդեն ամոթ էլ է իրեն ծեծել, ստորացված է։ Հիմա Փաշինյանը գնում է այդ ճանապարհով։ Այո, անիմաստ է խոսել խաղաղությունից, երբ որ քեզ ուղղակի լխկում են այդ բանը։ Դու մի հատ պատասխան հարված դուր, ոտքի կանգնի ենգած այդ տեղից, այդ մարդու կոշիկները մի լիզի, նոր երբ որ հասկանաս, որ այո, կարող ես դու էլ պատասխան տալ, ինքն էլ հասկանա, որ դու կարող ես իր մրթին տալ, այդ ժամանակ կարող ես խոսել խաղաղությունից, եթե քեզ ձեռ է տալիս։ Հասկանում եք։ Ես մի անգամ մի օրինակ բերեցի, քանի որ Հայաստանում մարդկանց գոնե արական սեղերի մեծ մասը սուտի գողական բարքերով են ապրում, կրիմինալ իբրև թե։ Ես ասացի, լսի, ու միշտ խոսում եմ այդպիսի մարդկանց, մի հարց եմ տալիս, ասում եթե ձեր փողոցում, ձեր շրջապատում մեկը լինի, ում փչացնեն, ժողովրդական խոսքով ասած, այսինքն կոտրեն, ստորացնեն, որպես տղամարդ, որպես այսպես շրջապատի մարդ։ Դու ասում եմ երբևէ որևէ մեկի հետ եթե կոնֆլիկտ ունենաս, այդ մարդուն գլիազորես քո անունից խոսել, ասում է, չէ, ախպեր, դա կոդրված է, ոնց իմ անունից խոսել։ Ասում, բայց միջազգային հանրություն, միջազգային մակարդակով կոդրած մարդուն ընտրում ես վարչապետ։ Ոնց է ստացվում, բա ինքը նոր որացցի նոր հասկացա։ Այսինքն այն ամենը իրանց լեզվով, չէ, իրանց լեզվով, իհարկե, իրանց լեզվով պետք է խոսել։ Մարդկանց բացատրեք, թե ինչու չի կարող Փաշինյան ձեր անունից խոսել, որովհետև այո, փողոցում շրջապատում կոտրված մարդը, ստորացած մարդը չի կարող շրջապատի այլ տղաների կամ այլ մարդկանց խնդիրներով որևէ մեկի հետ բանակցել, որովհետև իրեն ուղղակի չեն ընդունի, կամ կընդունեն այդ մարդկանց էլ կընդունեն նույն այդ մակարդակով։ Կասեն, դա սա չի ձեզ ներկայացնում։ Ոնց է, որ դուք ձեր փողոցում ձեր անձնական խնդիրները չեք վստահում կոտրված մարդուն, ստորացած մարդուն, բայց պետության խնդիրները վստահում եք այդպիսի մի մարդուն։ Ասենք ինչ աչքով է Փաշինյանը գնալու բանի մոտ, Ալիևի մոտ, Պուտինի մոտ, միջազգային այդ առաջնորդների մոտ։ Պարտված մարդ է, չէ՞ ի վերջո։ Մարդ է, որը այնքան վախեցած է, որ ասում է, ի՞նչ է Սև լճի համար կռիվ պիտի սկսենք, գժվել եք, այսինքն այս ամեն ինչը ցույց է տալիս, որ մենք ապրում ենք աննորմալ հասարակության մեջ։ Այո, բայց այդ հասարակությանը պետք է բուժել։
այդ հասարակություն ամեն մեկին պետք է մոտենալ իր ձևով բացատրել։ Ամեն մեկին, չգիտեմ, բան տաքսու վարորդը պետք է իր մոտեցման մոտենալ, կոշկակարը իր մոտեցման, փորձել իր կյանքի հետ կապված որևէ օրինակ բերել, բացատրել, թե ինչու այս մարդիկ չեն կարող լինել իշխանության։ Այո, ձեր էթելիում կանգնած անբարոյական կինը Ես կխնդրեմ այդտեղ բարձր։ պետք է մոտենալ եւ բացատրել անբարոյականին, մարմնավաճառին հասկանալի լեզվով պետք է բացատրել, թե ինչու մարմնավաճառին չի կարող ներկայացնել իրենից ավելի վատ մարմնավաճառը։ Այսինքն չի կարող մի խոսքով։ Շատ լավ։ Ինչ կասեք այն գործարարներին, որ հավատում են եւ ասում են մենք ունենալու ենք հրաշալի Հայաստան։ Ես չգիտեմ այդ մարդիկ ինչ տվյալներից ելնելով են ասում, մենք ունենալու ենք հրաշալի Հայաստան։ Նախ իրենք ասում ունենալու ենք հրաշալի երկիր, Հայաստանը չեն ասում, հրաշալի երկիր կարելի է տարբեր ֆորմատներով ունենալ։ Չեն ասում Հայաստան։ Ես չեմ լսել, չգիտեմ։ Հրաշալի երկիր կարելի է տարբեր ֆորմատ։ Ես իրենց ոչինչ էլ չունեմ ասելու, գիտեք ինչի, որովհետև ամեն մարդ իր ընտրությունը արդեն կատարել է։ Եթե մարդը գործարար, չէ, եթե մարդը ֆինանսական միջոցներ է կարողանում գեներացնել, ուրեմն ինքը ինչ որ բանից հասկանում է, չէ։ Եթե մարդը հասարակական որևէ դիրք ունի, ուրեմն իր փոխարեն Ճիշտ է, բայց շատ մարդիկ կան Աֆղանստանում նարկոտիկից են, այդ հմրա Այդ մարդիկ էլ իրանց ընտրություն են կատարել։ Այդ մարդիկ էլ իրանց ընտրություն են կատարել։ Տեսեք, այս մեծ մասը մարմնավաճառ։ Այդ մարդիկ էլ իրենց ընտրությունը Հիմա մարդը կա հարստացել է խաղատունը հենց փակեցին, ասեց Տոսյունիքի հերն էլ անիծած, Արցախին էլ վրեն, Սևանն էլ վրեն, մենակ թե որովհետև այդ մարդու խաղատունը, որովհետև այդ մարդու հայրենիք իր խաղատունն է, հասկանում եք, դրա համար խաղատունը որպես հայրենիք ունեցող մարդուն չպետք է թույլ տալ ինքը խոսա հայրենիքի անունից, երկրի անունից։ Այսպես այդ հայրենիք անունն էլ շատ չարչրկվեց, էլի, դարձավ բանի նման, կոչ անելու նման մի բան։ Չէ, երկրի անունից չպետք է խոսան մարդիկ, որոնց սկզբունքները ունեն կոնկրետ գին, որովհետև եթե սկզբունքը ունի գին, ապա դրա համար որևէ մեկը կվճարի, ու այդ սկզբունքը կառնեն։ Հիմա ես ուզում եմ տեսնեմ այդ քաղաքական թիմի անդամներին, անկեղծորեն էլի, մարդիկ իրենց ամբողջ կյանքը կապեցին այդ անուն չտան հիմա քաղաքական ուժի հետ, այդ քաղաքական ուժի տերը, ասենք, ինքը մտածում է դա էլ է գործարան երևի, որոշեց մի օր փակել, այդ քաղաքական գործիչները կորան ուղղակի դաշտից։ Ափսոսում եմ, որովհետև այդ մարդիկ, տեսեք, այդ մարդիկ որպես падգամավորներ, նախարարներ երկար ժամանակ աշխատավարձ են ստացել, չէ։ Ես ավարտեմ Տիկին Թոմասը։ Այդ մարդիկ աշխատավարձ են չէ ստացել։ Այդ մարդիկ մեր պետության կադրային բանկը պետքա լրացնեին։ Այո, հա, ստացվեց, որ այս մի գործարար, որը չբավարարված ցանկություններ ուներ, այսինքն որի հայրենիքը իր կազինոն էր, որի սկզբունքները այդ կազինոյի դռնից այն կողմ ավարտվում են, այդ մարդուն ինչու պետք է քաղաքական process-ի մասնակից լիներ ու քաղաքական process-ում որոշիչ դեր ունենար։ Այո, դրա մասին էլ պետք է խոսալ։ Ինչ է ուզում ասել, որ այս նույն բանը ասել եմ, երբ որ հանրապետական կուսակցությունից օրինակ պարոն Աշոտյանը, Արփինեն, Հովհաննիսյան, պարոն Շահնազարովը, այս մարդիկ ոչ չհայտնվեցին ցուցակում եւ դուք ճիշտ նկատեցիք, բարձր է խոսքը գնում Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին, այնպես չէ, որ մեր երկիրը այնքան շատ հնարավորություններ, այնքան ռեսուրսներ, այնքան կադրեր ունի, այս մարդիկ քաղաքական գործիչներն են պետության երկրի հարստությունը։ Այս մարդիկ ճանապարհ անցած մարդիկ են, կերտվել են միջազգային կառույցներում իրենց դրսևորել են, աշխատել են մի տասնամյակ, երկու տասնամյակ եւ այսպես ուղակի, հա, շատ ճիշտ նկատեցիր, այս ուղակի մի օրվա մեջ որոշեցի։ Չէ, նույնը վերաբերում է, նույնը ես ասուլիսի սկզբում ինչ ասեցի, նույնը վերաբերում է նրան, որ այսօր շատ ընդդիմադիր գործիչներ կան, որպես մասնագետներ, բայց տեսեք, Էդգար Ղազարյանը ես իմացա, որ մեկնել է Լեհաստան, այդպիսի կատին գործարարներ, չէ, արի աններով ասենք որոշում կայացնի։ Դե ես հիմա այդ անունը տալու իրավունք չունեմ, ինձ իրավունք չեմ վերապահել անունը։ Դե հիմա դուք ասում եք, ես իրավունք չեմ վերապահել որևէ մեկի անուն տալ, բայց տեսեք, մարդը կոնկրետ դուք անուն տվեցիք, եղել է դեսպան, եղել է մարզպետ ու անկաշար։ Եթե այսօր ինքը կաշարված մարդ լիներ, ինքը խնդիր չէր ունենա Հայաստանում ապրելու։ Այո, ինքը կունենար, չգիտեմ, մի հատ գործարան, մի հատ հեռուստաընկերություն, բան լավ կապեր։ Այո, բայց այս մարդը տեսեք, հրաշալի մասնագետ է, լավ դեսպան է եղել, լավ մարզպետ է եղել, առանց անկաշար։ Դատարանի աշխատակազմի Հիմա ամբողջ ընդդիմությունը, որ ունի տասնյակ գործարարներ, որոնք հայնասեր են ձևանում,
որևէ մեկը չէր կարող այս մարդուն աշխատանքով ապահովել։ Չեմ ասում հենց այնպես գումար տան։ Աշխատանքով ապահովել, սա գուցե շատերին թվա ինչ որ փոքր խնդիր եմ ասում, բայց իրականում շատ կարևոր խնդիր եմ ես բարձրացնում։ Աշխատանքով ապահովել, որ այս մարդը նաև ռեսուրս ունենար իր ընտանիքը պահելու եւ նաև Հայաստանում պայքարը շարունակելու։ Բայց գործարարները ինչ են խոսում հայրենասիրությունից։ Հետաքրքիր է, չէ՞։ Իսկ սրան զուգահեռ ինչ են անում, ինչ է անում Փաշինյանը։ Իրենց ամենաանլվա կերպարներին տանում պետական կարերում են տեղավորում կամ մասնավոր բիզնես սեկտորում, որ իրենց վերահսկողության տակ է։ Ոչ մեկի տեսակ, ոչ մեկի բան չարեց, ոչ մեկի չթողեց դուրսը չեն թողել, բայց եմ ասում, անգամ մարդիկ, տեսեք, որ իրենց միակ ծառայությունը եղել է հայլի կայքի գրասենյակի վրա հարձակվելը, այդ մարդիկ ԱԱՑ-ում աշխատանք ստացան, հասկանում եք։ Բա անդիմադիրներ ջան, բա ասում եք պայքար չկա, չգիտեմ ինչ կա։ Բայց այդ հայրենասիրությունը անկեղծ էլի քանի կոպեկ արժի, երբ որ դուք ձեր ֆինանսական միջոցները ձեր տակը դրած, քաղաքական process-ները չեն լինում առանց ֆինանսական միջոցների ծախսման։ Զորօրինակ այդ կադրի օրինակով, այդ մարդը շատ հրաշալի քաղաքական գործունեություններ ծավալում այստեղ եւ սկզբունքային ի վերջո բարձա չէ որ ինքը իր սկզբունքները դավաճանել այսօր աշխատակազմի ղեկավար կներ Սահմանադրական դատարանում բա ոնց է մարդը իր ընտանիքի բարեկեցության հաշվին կարողանում է սկզբունքներ բայ իսկ դուք չեք կարողանում ձեր միջոցների հաշվին որևէ մի ինդիվիդուալ գործի բարեկեցություն ուղղեցինք դեպի ընդդիմություն ինչը շատ տեղին էր բայց նորից գանք իշխանության գործունեությանը ծավալած գործունեությանը ինչ են անում, ինչ խնդիր են դրել, ուր են գնում։ Տեսեք, Տիկին Թոմասը, մենք երբ որ խոսում ենք ընդդիմության մասին, թեկուզ այս խնդրով, որ մենք խոսում ենք, ինչ ենք խոսում, որովհետև իշխանության դեմ պայքարում պետք է կադրեր։ Չէ՞։ Չի կարելի առանց հրամանատարների պատերազմ վարել։ Անհնար է։ Ընդ որում առանց շարքայինների շատ դեպքերում հնարավոր է, ասենք ան հրամանատարները ինչ որ Այս միտքը որում հետաքրքիր որ երրորդ նախագահն է մի անգամ ասել ու ինձ մոտ տպավորվել է որ այո առանց շարքային կարող են լինել ասենք դասակներ կարող են լինել դասակներ որոնք ամբողջապես կազմված են սպաներից բայց չեն կարող լինել դասակներ որոնք չունեն սպաներ որոնք չունեն ղեկավարով առաջնորդ չէ հիմա դուք դիմադիր դաշտը ըստ էության թույլանում է այս կադրերի բացակայությամբ եւ այո Փաշինյանի համար ավելի հեշտ է լինելու իր ծրագրերի իրականացումը Խոսելով իշխանության դեմ պայքարի մասին, մենք առաջին հերթին պետք է խոսենք ընդդիմադիր շարքերը հզորացնելու մասին։ Պետք է խոսենք այդ շարքերը ամրացնելու, վերափոխելու, նոր կառույցներ ստեղծելու։ Եթե այս ամեն ինչը չի լինելու, տարբեր տեղերոջի միանշանակ, եթե այս ամեն ինչը չի լինելու, որից նկատեցիր, որ երբ որ պարոն Մինասյանը ասեց ակտիվ քաղաքական գործունեություն չծավալել, բավականին այդ իմաստով թուլացավ ընդդիմությունը։ Եվ անկեղծորեն եւ այսպես շարժման տարբեր օջախներ կային հասարակական կազմակերպություններ Ես անկեղծորեն ու շատ հետաքրքիր մոտեցում ուներ Միքայել Մինասյանը եւ ես կարծում եմ իրենց համարժեք իրենց ոճով ինքը բավական հաջող պայքար էր տանում ես կարծում եմ Միքայել Մինասյանը պետք է ի վերջո տեսակ չէ՞ կադրային բանկ ուներ տեսակ չէ քաղաքական դաշտը ինչքան դատարկվեց այդ կադրային բանկը Եթե Միքայել Մինասյանը որոշել է վերջնականապես դուրս գալ քաղաքականությունից, ինչին ես կասկածում եմ, խստորեն։ Եթե, այո, պետք է, չգիտեմ։ Ես կարծում եմ սեպտեմբերին արդեն պարզ կլինի։ Պետք է այդ կադրային բանկը 20-ը պարզ կլինի, հասկանում եմ ինչ ես ուզում ասես եւ ճիշտ ես նկատում, որ պետք է անպայման առաջարկել, հրավիրել, պետք չէ, որտեղ այնտեղ իսկապես կային եւ ակտիվ պայքարի հրաշալի մասնագետներ, մարդիկ, որոնք միայնակ կարևորագույն process-ներ էին կառավարում։ Սկսել եւ կառավարում։ Սուտ Նիկոլյանից սկսած եւ այն ժամանակ, երբ որ բոլորը լուր էին, այդ տղաները 4-5-6-7 կի տղաներ եւ նաեւ զուգահեռ իրավաբանների բանկա լուրջ Դրա համար ես կարծում եմ այդ կադրային բանկը չպետք է թողնել ուղղակի առաջին հերթին այս պահին ընտրություններից հետո եւ շատ ավելի վճռական է այս պահին որպիսի իշխանություն ընդդիմությունը մի հատ ռեստարտ անի ինքը իրեն հասկանա ինչ ոնց Եթե ժողովուրդը, իհարկե շատ արագ։ Ժողովուրդ, եթե ընդդիմադիր ճակատներ ջան, եթե դուք հասկանում եք, որ օրինակ Հայաստանի փրկությունը
ձեր համար ավելի երկրորդական է, քան թե դուք իշխանության գալու դեպքում ինչ պաշտոններ եք վերցնելու։ Ես կարծում արդեն եք հասկացել Խնդրում եմ, դա հրապարակային ասեք, չէ, դա հրապարակային ասեք, եթե այդ միասնականությունը ապահովում ասեք, չգիտեմ, ձեր համար շատ սկզբունքային է, թե ով կլինի ոստիկանապետ, ով ԱԱԾ-պետ, մենք կարող ենք հատուկ ձեր համար 2-3 ոստիկանապետի պաշտոն ունենալ։ Արդեն հասկացել են իրենք, որ 4-5 ԱԱԾ-պետի պաշտոն։ Այս պարտությունը ցույց տվեց, որ դրա ժամանակը չէ, եւ հետո ներողություն, իհարկե երկիրը հանձնում են, ինչի մասին է խոսքը։ Երկիրը այդպես ժամ-ժամ հանձնվում է գյուղերով, չգիտեմ ինչով, էս էլ բան չի։ Արցախը դե ինչ է պատահի, Արցախն էս էլ Սյունիքն է, չէ։ Շատ կոնկրետ մարդը ասում է գյուղերը հանձնում ենք եւ այլն եւ այլն։ Այսինքն դիմադրության ճակատ բան պիտի լինի եւ ինչ որ իմաստով նաեւ Կոչ Մինասյանի, որ ինքն էլ նրա առաջ գա, հանրապետական կուսակցությանը ես կարծում իր բացակայությամբ Միքայել Մինասյանն ասում, իր բացակայությամբ դաշտում մեծ բաց է առաջացել եւ չգիտեմ, այդ կադրերը պետք է որևէ ձև ակտիվ լինեն։ Անկախ նրանից Միքայել Մինասյանը դուրս է գալիս քաղաքականությունից ընդհանրապես, թե վերադառնում է եւ սա այն դեպքում, որ ինքը խոստացել էր, որ երբ որ ընդդիմադիրներին չհաջողվի լուծել Փաշինյանի հարցերը, ապա ինքը անձամբ կզբաղվի Փաշինյանով։ Դա խոստում հրապարակային եղել է, չէ՞։ Խնդրում ենք զբաղվենք։ Պահն է, ժամանակն է եւ արդեն ուշացել է 2 ամիս։ Եվ տղաների թեման մենք ճիշտ ասած առիթ ունեցել ենք եւ միասին առանձին շատ խոսել, խնդրեմ։ Նորից պետք է ուղղակի անընդհատ խոսել սրա մասին, որ այս մարդիկ քաղաքական հետապնդումների են ենթարկվում, որ այս մարդկանց քաղաքական դիրքորոշման համար ազատազրկել են, այո, եւ նպատակը մեկն է ստեղծել մի հատ իրավիճակ, որ տեսեք մենք խոսեցինք, չէ՞ որ process-ները պետք է առաջնորդվեն, որ այդ process-ները առաջնորդողները չլինեն, երևի հասկանալով որ դե հիմա մի մարզես 4-ին 6-7 հոգու կալանավորել են առաջնորդներ, դժվար շատ արագ ինչ որ նոր որակի առաջնորդներ առաջ կան, որպեսզի հնարավոր լինի process տանել, բայց այստեղ նաև պետք է էլի վերադառնանք ընդդիմությանը, էլի խոսենք ընդդիմության մասին, այս ձերբակալված գործիչների մեծ մասը վերածնվող Հայաստան կուսակցությունից են, այդ կուսակցությունը պետք է իր վրա պատասխանատվություն վերցնի եւ չգիտեմ գնա Սյունիք եւ այնտեղ ամբիոնը գրավի, գնա Սյունիք, չգիտեմ եւ ընդհանրապես պետք է տեսեք ես հիշում եմ երբ որ Բարգավաճ Հայաստանն էր ազգային ժողովում շատերս մտահոգություն ենք հայտնում եւ ընդդիմությունն էլ ասում էր թե ինչու Բարգավաճ Հայաստանը կառավարության ծրագրի քննարկման ժամանակ չգրավեց ամբիոնը, որպեսզի Փաշինյանը չբարձրանա։ Ընդդիմադիրներ ջան, գնացեք գրավեք ամբիոնը։ Հիմա ավելի շատ եք ու ուժեղ տղերք էլ կան ձեր մեջ, գնացեք ամբիոնը գրավեք կամ շուտ տղեկ ամբիոնը ընտրեք։ Կրճամն է ոնց որ թե առումով ամենա, այսպես ասեմ, համարցակը, անվախը։ Ես այդ կարծիքին եմ եւ առանց այդ ամեն ինչը շատ համարցակ եւ առանց թեթևեթանկի։ Շնորհակալություն Բորիս, մենք շարունակում ենք մնալ ուղի